Համայնքի ղեկավարի թեկնածու Արգիշտի Մխրճյանի, նոյեմբերի 16-ին գնալով ընտրատեղամասեր։ Չեն տալու, ոչ միացին։ Առաջ, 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 կողքից, առաջ։ Սակայն մարդ չկար հավաքված։ Բայց հրապարակում սպասող հրապարակ, այստեղ են մարդիկ սպասում, բայց պետք է սպասեին մարդիկ, այստեղ էի հրավիրել։ Ինչ է, հարցը ինչու՞մն է, հարց։ Նկատի ունեմ, 2 օր մնաց կտեսնենք, հա, ով ա քիչ, ով ա շատ։ Վստահ եք, որ հաղթանակը ձերն է լինելու։ Այո, վստահ եմ, որ հաղթանակը մերն է լինելու։ Վարչական ռեսուրսը կիրառում է պարոն Սիմոնյան։ Բացառում եմ վարչական ռեսուրսը կիրառումը։ Մենք արդեն ուսուցիչների ենք այստեղ հանդիպել, որոնք այդքան էլ տեղյակ չէին, թե ինչու են այստեղ։ Նկարեք և ցուցադրեք, և մենք կպարզենք միասին, թե ովքեր են և ով է կազմակերպել։ Ուսուցչական կոլեկտիվ է։ Հարցրեք, ասեմ, նկարեք, ցուցադրեք և մենք կպարզենք, թե եթե նման բան կա, թե որ, դե բա ինչ եք հիմա։ Դուք տեղյակ եք, որ նման Չէ, ձեզնից տեղյակ իմացա, ես էլ վստահում եմ, ասեցիք, ես ասեցի։ Որ դուք ամեն ինչ մամուլից եք իմանում։ Ասում թե նոր ասում ես, թե մարդ ենք նկարել, ոչ թե Եթե զանգեք, ասեք, իմանամ։ Պարոն Սիմոնյան, պաշտպանության նախարարը, չգիտեմ, վարչական ռեսուրսի չարաշահման մասին չի խոսում։ Ոչինչ, որ պաշտպանության նախարարը վարչության անդամ է և նախկին վարչության տեղակալ է առնվազն։ Բա Նիկոլ Փաշինյանը ինչու այստեղ չի աջակցում։ Աջակցում է։ Ո՞ր է։ Թելադրեց, որ չպիտի գա և չի եկել այլ գործերի պատճառով։ Այսինքն ենթադրում եք, որ կարող է ինչ-որ թեկնածու լինի, որին որ վարչությունը և վարչության նախագահը կամ վարչապետը չաջակցի և լինի մեր թեկնածու։ Այլ խնդիր կա, պարոն Սիմոնյան, ասում են Արգիշտի Մեխակյանի վարկանիշը հենց Նիկոլ Փաշինյանի պատճառով ընկնում է։ Վաղացապատում գիտեն, որ Փաշինյանը Լսեք, ուրեմն այնքան բան, այնքան մարդու մասին ասում են, ասում են իմ մասին, ասում են լրագրողների մասին, ասում են բոլոր կայքերի մասին։ Հիմա եթե ես սկսեմ, օրինակ, Մեդիա-Հաբից խոսել, չգիտեմ, Ֆրինիզից խոսել, Սիվիկից և մնացածը նույնիսկ բան չունեն, ուր կետա կհասնի։ Դուք լրագրող եք և եկեք ինձ հարցեր տվեք, որպեսզի մարդկանց լուսաբանենք այն հարցերը, որոնց իրանց հետաքրքիր է։ Ասում են, այ դա թող հովանոցում քննարկեն, չգիտեմ, ինչ որ զրուցարաններում Դուք չեք լսել նման խոսակցություն։ Ես լսել եմ հետևյալ խոսակցությունը։ Քիչ առաջ ինձ իմ ընկերներից մեկը ուղարկել է վերջին հարցումները մի կազմակերպության, հեսա բացենք, իրար հետ նայենք, հա։ Կազմակերպության անունը հասարակական հետազոտությունների առաջատար խումբ ՀԿ, որը որ գործում է 2002 թվականից, և այս հարցումներով ես գոհ եմ։ Շնորհակալություն։ Այսինքն դուք գոհ եք 50 նվերի Մի հրեկ ժողովուրդ չի։ Մի րոպե, մի րոպե, դուք տեսակ Դուք մամուլից եք ամեն ինչ իմանում, ինձնից եք ամեն ինչ իմանում։ Բնականաբար։ Ես ո՞ր մամուլն եմ։ Դուք ո՞ր լրատվամիջոցն եք։ Հա, իհարկե, բայց չիմանամ ում հետ եմ խոսում։ Դուք գիտեք, չէ՞, դուք ում հետ եք խոսում։ Դուք ես ում Աննայի հետ եք խոսում։ Աննա ջան, ո՞ր լրատվամիջոցն եք։ Երևան Today։ Հա, շատ հաճելի է։ Եկեք ձեզ ցույց տամ, նաև Քոչարյանին ցույց կտաք այս հարցումների բաները։ Դուք Պարոն Փաշինյանը տեսնում է, դուք մի անհանգստացեք։ Պարոն Սիմոնյան, այսինքն կարծում եք, որ նոյեմբերի 16-ին քաղաքացին չի մերժելու իշխանությանը այնպես, ինչպես օրինակ Գյումրիում և Մերձավանում։ Իսկ դուք կարծում եք Գյումրիում քաղաքացին իշխանությանը մերժել է։ Դուք բանի մեջ եք։ Ղուկասյանն ա ընտրվել քաղաքապետ։ Հարգելի, առաջի տեղը մի քանի անգամ ավել, մի քանի անգամ ավել, քան մի քանի տարի առաջ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ձայն է հավաքել և այն մախինացիան, որը որ ընդդիմադիր, իրար հետ ոչ մի կապ չունեցող խմբերը իրար հետ փորձեցին անել Գյումրի գլխին, շատ երկար իրանք հենց այդ մարդիկ, ովքեր որ արել են, նկատի ունեմ այն պաշտոնյաներին չակերտավոր, իրանք շատ երկար դրա համար պատասխան են տալու։ Եվ կարծում եմ դրա օրինակներ բերելու կարիք չկա։